Кристаллайн, Амовджуж, Патмаканах Пюриц. Արցախի Հանրապետության նախագահ Քարությունյանը հրավիրել անվտանգության խորհրդին լայնված նիստ ազգային ժողովի քաղաքական ուժերի շրջարարչակազմների ղեկավարների մասնակցությամբ։ Նիստը սկսելուց առաջ ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հոտնկայս հարգել են մարտի 5-ին ադրբեջանական դիվերսիայի հետևանքով Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության զոհված ոստիկանների հիշատակը։ Այնուհետև նախագահությունյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Երկրի ղեկավարի խոսքով ստեղծված իրավիճակի հումանիտար և ենթակառուցվածքային խնդիրները քննարկելու նպատակով Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարության միջնորդությամբ և ներկայությամբ փետրվարի 24-ին Արցախյան կողմը հանդիպել է ադրբեջանական կողմի հետ։ Ապա պայմանավորվածություն է ձեռք բերվել երկրորդ հանդիպման կապակցությամբ, որը տեղի է ունեցել մարտի 1-ին անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանի գլխավորությամբ։ Հանդիպումների օրակարգում 4 հարցեր՝ Լաչինի միջանցքի ապա շրջափակում, Հայաստանի Հանրապետությունից Արցախ էլեկտրամատակարարման վերականգնում, բնական գազի անխափան մատակարարում և Կաշենի հանքավայրի վերաշահագործում։ Ադրբեջանի ներկայացուցիչը փորձել է բարձրաձայնել քաղաքական թեմաների քննարկում և օգտագործել է մի բառ, ինտեգրացիայի բառը, որից հետո մեր պատվիրակության ղեկավարը, պարոն Շահրամանյանը կանխել է, ձևակերպում եղել է այսպես. Եթե պիտի քննարկեն քաղաքական թեմա, դա պետք է լինի Ադրբեջանի կողմից Արցախի անկախության ճանաչման թեման։ Դրա համար, քանի որ լիազորված չենք, մենք չենք քննարկում քաղաքական թեմաներ։ Երկրի ղեկավարի խոսքով դրանից հետո ադրբեջանական կողմն իր խողովակներով փոխանցել է Ստեփանակերտին, որ կամ ընդունում եք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ արկա խնդիրներին որևէ լուծում չի լինելու։ Հակառակը լինելու են ավելի կոշտ և կտրուկ քայլեր։ Մենք չենք ընդունել, մենք չենք ընդունում, և այսօր ուզում եմ նորից այստեղ հայտարարել, դա ոչ միայն որոշում է համատանգության խորհրդի, այլ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը ընդունում է, որ մենք մեր անկախության իրավունքից, ինքնորոշման իրավունքից չենք շեղվելու, իսկ դա նշանակում է, որ առաջիկայում ունենալու ենք տարբեր զարգացումներ, իրավիճակներ, և որին պետք է մենք դիմակայենք։ Մենք ընտրում ենք կամ շահունակել պայքարը, որը ընտրել ենք, կամ եթե կան այնպիսի տրամադրություններ հանրության մեջ, որ պետք է ընդունել Ադրբեջանի կողմից առաջարկությունը, ապա հնարավորություն ունեն իրենց քաղաքացիական իրավունքների շրջանակում բարձրաձայնել և ասել, որ ճանապարհը սխալ է, և փորձեն հանրությունում ձևավորեն այդ տրամադրությունները, ու այն ժամանակ արդեն ձերկրում հնարավորություն կլինի ձևավորել նոր իշխանություն, որը կընդունի Ադրբեջանի առաջարկությունները։ Բայց քանի մենք ընտրել ենք այդ ճանապարհը, խնդրում եմ առաջին հերթին հարգել մեր որոշումը և ամեն նման մի երևույթի չարձագանքել և քաղաքական, ներքաղաքական որևէ ենթատեքստ չտրվի։ Անդրադառնալով մարտի 5-ին ադրբեջանական դիվերսիոն գործողության հետևանքով Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների զոհվելու ողբերգական դեպքին, Հանրապետության նախագահը նշել է, որ առաջիկայում նման սադրանքները ցավոք բացառված չեն։ Այն, որ մենք երկար ժամանակ պետք է պայքարենք և մեր պայքարի շրջանակներում լինելու են նման իրավիճակներ, պետք է դա գիտակցենք և նախորոք քայլեր ձեռնարկենք։ Ես պետնախարի հետ քննարկել եմ մեր պրոբլեմները, և այսօր ուզում եմ անվտանգության խորհրդի որոշումով հանձնարարենք կառավարությանը մշակի ծրագիր պարենային անվտանգության, էներգետիկ անվտանգության, որտեղ մենք բոլոր սցենարները պետք է հաշվարկենք։ Անվտանգության խորհրդի նիստին օպերատիվ իրավիճակի մասին զեկույցով հանդես է եկել պաշտպանության նախարար Կամո Վարդանյանը, այնուհետև տեղի ունեցել մտքերի փոխանակում ընդունվել են օրակարգով նախատեսված մի շարք որոշումներ։